Այսօր Ռոբերտ Քոչարյանի եւ Արմեն Գևորքյանի գործով դատական նիստին դատախազը հրապարակել է մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը։ Ըստ մեղադրանքի 2008 թվականին Ռոբերտ Քոչարյանը գործարար Սիլվա Համբարձումյանի օգտին գործողություններ կատարելու համար Սամվել Մայրապետյանի միջնորդությամբ նրանից ստացել է 3 միլիոն դոլար կաշառք։ Արմեն Գևորքյանը եւս դարձյալ Մայրապետյանի միջոցով ստացել է 1 միլիոն դոլար կաշառք նույն գործարարից եւ օրինականացրել է հանցավոր ճանապարհով ստացած եկամուտները։ Դատախազը նշել է, որ կաշառք տալու համար Սիլվա Համբարձումյանը երկու դեպքում էլ որպես միջնորդ դիմել է նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանին։ Քոչարյանին եւ Գևորքյանին Համբարձումյանը կաշառել է ոսկու հանքի իր բաժնամասերի վաճարքի գործարքը չխոչընդոտելու եւ հատուկ լիցենզիաներից չզրկելու համար։ Նրանց առաջադրված հոդվածով որպես պատիժ նախատեսվում է ազատազրկում 7-ից 12 տարի ժամկետով գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը փետրվարի 15-ին կրկին ապատեղեկատվություն է տարածել, պնդելով, թե փետրվարի 14-ին և 15-ին Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի հյուսիս-արևելյան և արևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ, հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարությունից։ Ըստ նույն հաղորդագրության, իրադրությունը սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Նախագահի պաշտոնակատար Ալեն Սիմոնյանն այսօր ընդունել է Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին հանդիպման առիթը երկու երկրների դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակներ։ Կողմերն անդրադարձել են նաև Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակության հունվարին Վաշինգտոն կատարած աշխատանքային այցին։ Նախագահի պաշտոնակատարը շեշտել է, որ Միացյալ Նահանգները Հայաստանի հաստատուն գործընկերն ու բարեկամն է անկախացումից ի վեր։ Երեք տեղի է ունեցել Ռուսաստանի և Իրանի արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովի և Հոսեյն Ամիր Աբդոլահիանի հեռախոսազրույցը։ Կողմերը ի թիվս այլ հարցերի քննարկել են տարածաշրջանային զարգացումները։ Իրանական կողմի փոխանցմամբ Լավրովը ողջունել է 3+3 ձևաչափով հերթական հանդիպումն Իրանում անցկացնելու առաջարկը և հույս հայտնել, որ այդ հանդիպումը կնպաստի տարածաշրջանում կայունությանն ու անվտանգությանը։ Իրանցի պաշտոնակիցն էլ հանդիպումը գնահատել է որպես տարածաշրջանային համագործակցությունը խորացնելու հնարավորություն։ Ռուսաստանի արտգործնախարարության հաղորդակցությունը գրության մեջ 3+3-ի մասին հիշատակություն չկա։ Այսօր Մոսկվայում արտգործնախարար Սերգեյ Լավրովը կհանդիպի Լեհ պաշտոնակից ԵԱՀԿ գործող նախագահ Զգիբնև Ռաուի հետ։ Բանակցությունների առարկա են դառնալու ԵԱՀԿ-ի ընթացիկ խնդիրները անվտանգության 3 հարթություններում՝ ռազմաքաղաքական, տնտեսական, բնապահպանական և հումանիտար։ Ակնկալվում է, որ կքննարկվի ԵԱՀԿ-ի աջակցության հարցը Լեռնային Ղարաբաղի և Մերձդնեստրի հակամարտությունների կարգավորմանը։ Կքննարկվեն նաև ռուս-լեհական հարաբերությունները, որոնք ըստ ռուսական կողմի անբավարար վիճակում են։ Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների ղեկավարների հանդիպումը կկայանա այս տարվա մայիսին Ղրղստանում։ Այսօր Բիշկեքում ասուլիսի ժամանակ հայտարարել է Ղրղստանի վարչապետ Ակլբեկ Ժապարովը։ Այդ հավաքին ղրղզական կողմն առաջարկելու է ստեղծել հակաճգնաժամային կառույց, ավելացնելու Եվրասիական զարգացման բանկի աջակցությունը թույլ տնտեսություն ունեցող երկրներին։ Այն պետք է աշխատի այնպիսի երկրների տնտեսությունների հարթեցման համար, ինչպիսիք են Ղրղստանը, Հայաստանը և Բելարուսը, այլ ոչ թե Ռուսաստանի և Ղազախստանի տնտեսությունը պահպանելու համար, ասել է Ժապարովը, ընդգծելով, որ հատկապես այդ հարցն են պնդելու գագաթնաժողովին։ Արցախի տարածքների բռնազավթման մասին օրենքի նախագիծը, որը շրջանառության մեջ է դրվել Արցախի ազգային ժողովում, շատ կարևոր քայլ է Արցախի հիմնահարցի հանգուցալուծման և միջազգային կարգավիճակի որոշման ուղղությամբ մոտեցումները հստակեցնելու ուղղությամբ, հայտարարել է Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը, ընդգծելով, որ նախագիծը կարևոր է և քաղաքական, և պատմական, և բարոյական տեսանկյուններից։ Փետրվարի 4-ից շրջանառվող փաստաթուղթը նախաձեռնել են Արցախի նախագահը և խորհրդարանի բոլոր 5 խմբակցությունները։ Այսօր նախագիծը քննարկվելու է պետաիրավական հանձնաժողովում, հավանության դեպքում վաղ այն կներկայացվի խորհրդարանի քննարկմանը։ Ադրբեջանի գլխավոր դատախազության քնչական բաժնի ղեկավար Նեմատ Ավազովը հույս է հայտնել, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն առաջիկայում կձերբակալվի ու կհանձնվի քննությանը, գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Քնչական գործողությունները շարունակվում են, նա կարճ ժամանակում պատասխանատվության է ենթարկվելու հատուկ ծառայությունների և հետախուզական մարմինների կողմից, ասել է Ավազովը։ Հիշեցնենք, Ադրբեջանը 44-օրյա պատերազմից հետո Արայիկ Հարությունյանի նկատմամբ քրեական գործ է հարուցել և միջազգային հետախուզում հայտարարել։
7 անգամ անարդյունք աջուրտի հանված Ծաղկաձորի գոլ դմփելի Սյուրանոց նորեր առաջ գտել է իր նոր սեփականատիրոջը։ Պարզվում է մրցույթում հաղթած պրոյեկտ Ինտերինվեստ ընկերությունը զբաղվում է ալյուրի ձվի արտադրությամբ, շինանյութերի մեծածախ առևտրով և բեռնափոխադրումներով։ Հյուրանոցը 2019-ին պետության ներնվիրել Մաքսային կոմիտեի նախկին նախագահ Արմեն Ավետիսյանը։ 2019-ին գույքը գնահատվել էր մոտ 7.5 միլիարդ դրամ, բայց 2021-ին գինը նվազել է մինչև 5 միլիարդի։ Հաղթած ընկերությունը այս գումարը վճարելու է մաս-մաս մինչև 2026 թվականը ամեն տարի 1 միլիարդ դրամ, որից 300 միլիոն դրամ ուղղվելու է Ծաղկաձոր համայնքի բյուջե։ Բացի այդ, պայման է դրվել, որ այդ ընթացքում ընկերությունը պետք է կատարի 4.5 միլիարդ դրամի ներդրում։ Դատարանը պարտավորեցրել է ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանին հերքել Լիլիթ Մակունցի հասցեին արված պատիվն ու արժանապատվությունը վիրավորող արտահայտությունները։ Իսագուլյանը մասնավորապես պետք է հերքի իր նախկին ընդդումները, թե հեղափոխությունը ֆինանսավորելու համար Մակունցը եւ այլ հեղափոխականներ ադրբեջանցիներից ու թուրքերից ստացել են 48 միլիոն դոլար։ Դատարանի վճռով Գառնիկ Իսագուլյանից հոգուտ Լիլիթ Մակունցի բռնագանձվելու է 300 000 դրամ որպես զրպարտության համար փոխհատուցում, 110 000 դրամ փաստաբանի վարձատրության համար, նաև 14 000 դրամ պետական տուրք։ 2018 թվականի հոկտեմբերից, այսինքն նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի կողմից պաշտոնը ստանձնելուց ի վեր, Երևանի քաղաքապետարանի աշխատակիցների նկատմամբ հարուցվել է 31 քրեական գործ, դրանցից 17-ը քաղաքապետարանից ստացված հաղորդումների հիմքով։ Դատախազությունից հայտնել են, որ քրեական գործերը հարուցվել են խարդախության, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, կաշառք ստանալու, պաշտոնեական կեղծիք կատարելու և այլ հանցագործությունների հատկանիշներով։ Մեղադրյալի կարգավիճակ ունի 12 անձ։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով 2021 թվականին Հայաստանում զբոսաշրջությունն աճել է 240%-ով նախորդող տարվա համեմատ։ 2020 թվականին ճգնաժամային տարում Հայաստանը այցելել մոտ 360 000 զբոսաշրջիկ, 2021-ին 870 000։ Մեր երկիր ավելի հաճախ զբոսնելու են եկել ռուսաստանցիները 38%, ապավերացիները և իրանցիները համապատասխանաբար 16% և 5%։ 63%-ով ավելացել է Թուրքիայից եկած զբոսաշրջիկների թիվը։ Եթե 2020 թվականին որպես զբոսաշրջիկ Հայաստանը եկել Թուրքիայի 2278 քաղաքացի, 2021 թվականին նրանց թիվը 3729 է եղել։ Թուրքիայի կառավարությունը վաղը նիստ կգումարի նախագահ Էրդողանի գլխավորությամբ, օրակարգում առավելապես տնտեսական և արտաքին քաղաքական օրակարգին առնչվող հարցեր են։ Կքննարկվի նաև Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը, մասնավորապես հատուկ ներկայացուցիչների մակարդակով տարվող բանակցությունների ներկավիճակը։ Ուշադրության կենտրոնում կլինի նաև ռուս-ուկրաինական լարվածությունը։ Փետրվարի 16-ին ընթառաջ, այն օրը, երբ կանխատեսվում է ռուսական ագրեսիայի սկիզբը, Ուկրաինայի նախագահը տեսաուղերձով դիմել է ժողովրդին։ Զելենսկին հայտարարել է, որ ներխուժման այդ օրը ինքը հրճակելու է միասնության տոն և արդեն դրա հրամանագիրը ստորագրել է։ Նա ասել է, որ Ուկրաինային վախեցնում են մեծ պատերազմով, սակայն երկիրը ուժեղ է քան երբևէ։ Նաև վստահեցրել է, որ Դոնբասը և Ղրիմը կվերադառնան Ուկրաինայի կազմ, բայց միայն դիվանագիտական ուղիներով։ Ավելի վաղ արևմուտքից վարկած էր առաջ քաշվել, թե Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա կսկսվի փետրվարի 16-ին։ Ուկրաինայի ՆԱՏՕ-ից ուժով փոկելու մտադրության մեղադրանքները Ռուսաստանը բազմիցս հերքել է։ Չնայած մոտալուտ պատերազմի մասին կանխատեսումներին, և Ռուսաստանը և Արևմուտքը պատրաստակամություն են հայտնում խնդիրը լուծել բանակցությունների միջոցով։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը CNN-ին հայտնել է, որ Վլադիմիր Պուտինը պատրաստ է բանակցել անվտանգության երաշխիքների շուրջ ընդվորում, ընդգծել է, որ Ուկրաինան Ռուսաստանի անվտանգության երաշխիքների մեծ խնդրի միայն մի մասն է։ Միացյալ Նահանգների նախագահն ու Մեծ Բրիտանիայի վարչապետն էլ երեք կայացած հեռախոսազրույցում համաձայնել են, որ ուկրաինական ճգնաժամը հաղթահարելու վճռորոշ պատուհան է մնում դիվանագիտությունը։ Միացյալ Նահանգները Ուկրաինայում իր դեսպանությունը Կիևի ժամանակավորապես տեղափոխում է Լվով, հայտարարել է պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Նա այդ որոշումը պատճառաբանել է Ուկրաինայի սահմանին ռուսական ռազմական ներկայության զգալի աճով։ Բլինքենի խոսքով դիվանագիտական առաքելությունը կշարունակի պահպանել կապը Ուկրաինայի կառավարության հետ և աջակցել դիվանագիտական ջանքերին ուղղված իրադրության ապաեսկալացմանը։
Միացյալ Նահանգների հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնը Ադրբեջանը և Բելարուսը հայտարարել է COVID-19-ով պայմանավորված բարձր ռիսկայինությամբ երկրներ։ Կենտրոնը խորհուրդ է տվել ամերիկացիներին խուսափել այդ երկրներ մեկնելուց, իսկ նրանք, ովքեր պատրաստվում են մեկնել, նախքան ճանապարհորդելը պետք է COVID-ի դեմ պատվաստված լինեն նաև խթանիչ դեղաչափով։ Երևանից սկսվել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի երկորիայիցը Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ըստ օրակարգի ստորագրվելու է միջկառավարական 12 համաձայնագրերի փաթեթ, որոնք ընդհանուր շահեր են ամրագրելու մի շարք ոլորտներում՝ առևտուր, տրանսպորտ, առողջապահություն, գյուղատնտեսություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ, և ակնկալվում է, որ կտրվի նաև ռազմական համագործակցության մեկնարկը։ Էմիրություններ մեկնելուց առաջ Էրդողանը հայտարարել էր, թե հույս ունի վերականգնելու հարաբերություններն այդ երկրի հետ, և որ այդ հեռանկարը դրական ազդեցություն կունենա տարածքում շրջանի համար։ Թուրքիայում առաջատար Մետրոպոլ կազմակերպության անցկացրած նոր սոցհարցման համաձայն ընտրողների մեծամասնությունը իշխանության ղեկին ուզում է տեսնել ընդդիմադիր առաջնորդների։ Հարցման մասնակիցների 49.7%-ը նախընտրել է ընդդիմադիր ազգային դաշինքին, 40%-ը Էրդողանին սատարող ժողովուրդների դաշինքին։ Հետազոտությունն անցկացվել է հունվարի 8-ից 12-ը 28 նահանգներում։ Թուրքմենստանի իշխողուժը դեմոկրատական կուսակցությունը 3 երկրի նախագահ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովի որդուն Սերդարին առաջադրել է նախագահի թեկնածու։ Սերդարը 2021 թվականից զբաղեցնում է փողվարչապետի պաշտոնը և կարգավորում է ֆինանսների և էկոնոմիկայի ոլորտը։ Մինչև այդ նա եղել է փոխարտգործնախարար, արդյունաբերության նախարար, նահանգապետ։ Փետրվարի 11-ին նախագահ Բերդիմուհամեդովը հայտարարել էր իր ոչ դյուրին որոշման մասին։ Խորհրդարանի վերին պալատում նա ասել էր, թե ինքը 2 տարի առաջ հասել է Մուհամեդ Մարգարեի տարիքին և հանգել է եզրակացության, որ պետք է ճանապարհ տալ երիտասարդներին։ Նախագահի արտահերտ ընտրությունները տեղի կունենան մարտի 12-ին, գործող նախագահի որդուց բացի այլ թեկնածուներ առայժմ հայտնի չեն։